Կոտայքի մարզի Զովունի գյուղում ժամանակավոր կացարանում է ապրում Բաբայանների բազմանդամ ընտանիքը։ Արտաշեսը բանվորական ու շինարարական աշխատանքներով է կարողանում ընտանիքի օրվա հոգսը հոգալ։ Սակայն վաստակած գումարը չի բավականացնում, որպեսզի բացի օրվա ապրուստից այլ խնդիրներ էլ լուծի։ Այսօր ամուսինները փորձում են իրենց ուժերի ներածին չափով ապահովել երեխաներին, որպեսզի վերջիններս չզգան ու չանցնեն այն ճանապարով, որով ստիպված են եղել անցնել թե Արտաշեսը, թե նրա տիկինը Աստղիկը։ Միացյալ Նահանգներում ապրող Սյուզաննա Սահակյանը, կայքում տեսնելով Ուզում եմ ավելին թողարկումը, որոշել է անպայման օգնել Արտաշեսին, Աստղիկին ու նրանց 4 երեխաներին։ Դրամադրված գումարով նրանց համար ծնունդ էինք գնել ձավարեղեն, ձետ, յուղ և քաղցրավենիք։ Շնորհակալ ենք այն մարդկանց, ովքեր որ մեզ օգնեցին ու աջակցեցին մեզ, իրոք այս կարիքը կար, ճիշտ ասած շատ ներն էինք այս պահին, որովհետև չկար։ Մենք մեր ընտանիքի անունից բոլորին շնորհակալություն ենք հայտնում։ Բաբայանների ընտանիքում մեծացող երեխաներից 3-ը հաճախում են հանդբոլի, իսկ 14-ամյա Արազը շատ է սիրում նկարել ու երգել, սակայն ամենից շատ երազում է երգիչ դառնալ։ Հույս ունի, որ մի օր կհասնի իր երազանքին ու կօգնի նաև ծնողներին։ Շատ շնորհակալություն այս խմբին, որ օգնեցին իմ ծնողներին բարելավելու մեր կյանքը։ Շնորհակալ եմ նաև պարոն Հրաչ Մուրադյանին, որը օգնեց ստանալու մեր ուտելիքները։ Հիմա ճիշտ է, մեր ծնողները, որ դուք չգայիք, վատ կլիներ ամեն ինչ, բայց քանի որ դուք եկաք, մեզ հույս տվեցիք, մենք ապրենք։ Բաբայանների ընտանիքում սոցիալական խնդիրները բազմաթիվ են, սակայն տիրող ջերմությունն օգնում է, որ 6 հոգանոց ընտանիքը հաղթահարի յուրաքանչյուր խնդիր։